Ողջապատվա մարզայինան ցուցարձով եթերում Լոռու մարզպետանի տեղեկատվության ու հասարակայնության հետ կապերի բաժնի մարզպետանի ժամհաղորդումն է, բարև ձեզ։ Այսօր Լոռու մարզպետի անցկացրած աշխատանքային խորհրդակցության թեմաների հիմնական մասն ավանդական էին, Սարգիս Գոքորյանն է պատմում։ Խորհրդակցության առաջին հատվածում անդրադառնալով մարզպետի կողմից ներկայացվող տարեկան հաշվետվությանը մարզպետ Արթուր Ալբանդյանը առաջարկեց այսուհետ փոխել հաշվետվության ներկայացման ձևաչափը, առաջիկայում այն կներկայացվի նաև տեսաֆիլմի տարբերակով, հանգամանորեն ներառելով բոլոր բնագավառները։ Այդ նպատակով վարչությունների և բաժինների ղեկավարներին հանձնարարվեց տարվա ընթացքում ուշադրություն դարձնել նշանակալից աշխատանքների մասին հրապարակումներն առանձնացնելու, իսկ տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժնին հանձնարարվեց տարվա ընթացքում շարունակելով փոխմարզպետների վարչությունների և բաժինների կողմից կատարված աշխատանքների ակտիվ լուսաբանումը, կարևորագույն իրադարձությունների մասին նյութերը արխիվացնել, տարեվերջին դրանք հատուկ տեսանյութում օգտագործելու համար։ Ապա Լոռու մարզպետարանի ֆինանսական և սոցիալ-տնտեսական զարգացման վարչության պետ Սևակ Հովանիսյանը ներկայացրեց 2014 թվականի սեփական եկամուտների հավաքագրման ցուցանիշները։ Փետրվարի 21-ի դրությամբ արդյունքները դարձյալ գոհացուցիչ չեն։ Սեփական եկամուտների կատարողականը պլանի դիմաց կազմել է 57.6%, գույքահարկի կատարողականը 64%, հողի հարկինը 41%։ Մարզպետ այս ցուցանիշն անընդունելի է համարում, նշելով, որ փոխմարզպետները պետք է ամենօրի աշխատանքներ իրականացնեն վիճակը շտկելու ուղղությամբ։ 2013-2014 թվականների սեփական եկամուտների համատակարարի մասին և համայնքներ ունենք, որտեղ սեփական եկամուտների նվազում է տեղ ունեցել, սա պետք է պարզաբանենք։ Գյուղատնտեսության և բնապահպանության վարչության պետ Գրիգոր Հակոբյանն էլ տեղեկացրեց, որ պետական աջակցությամբ տրվող դիզվառելիքի, պարարտանյութի և սերմացուի գումարներն արդեն իսկ հավաքագրվում են։ Քննարկվեցին նաև առաջիկայում նախատեսվող մի շարք միջոցառումների հետ կապված կազմակերպչական հարցեր։ Սարգիս Գոքորյան, Արմեն Շահբազյան, Մարզպետարանի ժամ։ Լոռու մարզում մեկնարկել են համայնքապետերի հաշվետվությունները սեփական ընտրողների առաջ։ Մարզպետարանի աշխատակիցները և մարզպետն անձամբ պարբերաբար մասնակցում են հաշվետվություններին։ Անցնող շաբաթ հաշվետվություններ էին մարզի մի շարք համայնքներում, Աքորիում 2013 թվականի եկամուտները փաստացի կատարվել են 102%-ով։ Գյուղապետը նաև ներկայացրել է 75 միլիոն դրամ սեփական բյուջեի ծախսային քաղաքականությունը։ Պատմում են մեր թղթակիցներ Մերի Գոլոլյանն ու Սարգիս Գոքորյանը։ Գյուղի մանկապարտեզ հաճախում է 52 երեխա, ծնողական վարձավճարը ընդամենը 2000 դրամ է, մնացած ծախսերը հոգում է գյուղապետարանը։ Գյուղի երաշտական դպրոցն ունի ընդամենը 5 աշխատող, այստեղ էլ ծնողական վարձավճարը ամսական 1500 դրամ է։ Առիթից օգտվելով գյուղապետը մարզպետին դիմեց խնդրանքով, որ երաշտական դպրոցին հատկացվի ազգային նվագարանների բաժնում սովորելու գոնե 4 անվճար տեղ։ Մարզպետը խոստացավ աջակցել այս հարցում։ Համայնքը ստանում է նաև բնապահպանական գումարներ, որոնք 2013 թվականին կազմել են 28 միլիոն դրամ և ծախսվել ասֆալտապատման աշխատանքների և մանկապարտեզում մասնակի նորոգման աշխատանքների համար։ Թեև Աքորին գյուղական համայնք է, սակայն այստեղ ոչ մի հեկտար հող չի մշակվում, բացի տնամերձերը, և սա պատիվ չի բերում աքորեցուն, ասում է գյուղապետը։ Գյուղնշանակության հողերն օգտագործվում են միայն որպես խոթարքներ։ Սառույցը կփորձեն տեղի չարժել այս տարի համայնքի բյուջեի միջոցներից գումարեն հատկացնելու գյուղապետարանին պատկանող գյուղտեխնիկան վերանորոգելու համար, կփորձեն նաև կառավարության աջակցության ծրագրերից օգտվել։ Ինչպես գիտեք, Ռուսաստանում դաշնություն մել հիմա այնքան լավ պայմաններ չկան մեր հայերիս համար, դրա համար նպատակահարմար է, որ մարդիկ զբաղվեն իրենց սեփական աշխատանքով ամասերում։ Լալվարի փեշերին գտնվող արոտավայրերն էլ գրեթե չեն օգտագործվում։ Մշակվող տնամերձերն էլ խմելու ջրով ոռոգելու դեպքում եկամտաբեր չէ։ Ժողովուրդը ջուր չունի, բաղջեքը ջրելու։ Եթե ջուր չկա, եղածի ոնց կարա մշակի հողը։ Աքորիում հիմնականում զբաղվում են անաստապահությամբ և հաշվետուտարում խոշոր եղջերավոր անասունների թիվը գյուղում կազմել է 338, խոզաբուծությունը, որ համարվում էր եկամտաբեր, նախորդ տարի տարածված հիվանդության պատճառով մեծ թվով անկումներ են գրանցվել։ Ամփոփելով 2013 թվականի տարեկան ֆինանսական հաշվետվությունը, գյուղապետը նշեց, որ 2014-ի համար արդեն նախանշված են անելիքներ։ Այնուհետև համայնքի 7 ավականիներից 6-ը, ովքեր ներկա էին նիստին, հաստատեցին օրակարգի առաջին հարցը, իսկ Լոռու մարզպետ Արթուրն Ալբանդյանը գյուղապետի հաշվետվությունը գնահատեց բավարար։ Մարզի գրեթե 80% համայնքներում արդեն տարեկան հաշվետվությունները համայնքի ղեկավարները ներկայացրել են ավականուն և շահագրգիռ անձանց։ Սա ուղղակի մի յուրահատուկ հաշվետվության ձև է, որ մենք իմ գլխավորությամբ նաև փոխմարզպետները ներկա են լինում բոլոր համայնքների հաշվետվություններին,
Ես վստահ եմ, որ մեր այցելությունները համայնքի ղեկավարներին ավականո հետ միասին ավելի զգոն է պահում, ավելի ուշադիր են լինում համայնքի բյուջեների, եկամուտներին և ծախսումներին, որովհետև մեզ համար գերխնդիր է թափանցիկ աշխատանքի պահպանումը, և յուրաքանչյուր համայնքի ղեկավար պետք է հաշվետու լինի, յուրաքանչյուր բնակչի, սա մեզ համար գերխնդիր է։ Գյուղապետի հաշվետվությունից հետո Լոռու մարզպետն ու ազգային ժողովի պատգամավորը մասնակցեցին գյուղի մշակույթի կենտրոնում կազմակերպված Թումանյանի ծննդյան 145-ամյակին նվիրված միջոցառմանը։ Մերիկ Օլոլյան, Գևոր Քոչինյան, մարզպետարանի ժամ։ Մինչ մեծ պարնի համայնքապետարանում բոլորը լարված պատրաստվում են համայնքապետի հաշվետվությանը, մարզպետ Արթուր Նալբանդյանը շրջում է համայնքի դպրոցում։ Այստեղ մարզի ղեկավարին տեղեկացրին, որ դպրոցը ունի վերանորոգման խնդիր։ Համայնքի և անձամբ համայնքապետի միջոցներով հնարավոր է եղել վերանորոգման որոշակի աշխատանքներ իրականացնել, սակայն ավելին է պետք։ Մարզպետը հիշեցնում է, բոլոր աշխատանքներն իրականացվում են ըստ առաջնահերթության, քանի դեռ մարզում կան ավելի վատ վիճակում գտնվող դպրոցներ, ներդրումներն այնտեղ են արվելու։ Բացի խնդիրներից խոսել է լավ նորություն Եվս կար։ Այս տարի համայնքապետարանի աջակցությամբ դպրոցը ձեռք է բերել նոր ավտոբուս, որը երկար ճանապարհ կտրող անցնող երեխաների համար ավելի հարմարավետ պայմաններ է ստեղծել։ Բացի դա, դպրոցում արդեն գործում է շախմատի դասասենյակ։ Դպրոցում շրջելուց հետո մարզ կենտրոնից ժամանած հյուրերը համայնքապետարանի աշխատակիցներն ու մեծ պարնիի բնակիչները անցած տարի շահագործման հանձնված համայնքային կենտրոնի դահլիճում են։ Սկսվում է հաշվետվությունը։ Նախ ցուցադրվեց մեր գործընկեր Լիլիթ Յոլչանի պատրաստած տեսաֆիլմը, ապա համայնքապետը խոսեց թվերով ու ներկայացրեց, թե ինչ է արվել համայնքի միջոցների հաշվին 2013 թվականին։ Կյանքի կոչված ծրագրերը բազմաթիվ են, համայնքում լուծվել է ջրի խնդիր, մեծ նշանակություն է տրվել հոգևոր դաստիարակությանը, գումարներ են հատկացվել Չադեմ ուսանողներին և այլն։ Այսօր համայնքի գլխավոր խնդիրը ճանապարհի բարեկարգումն է, այն մեծ միջոցներ է պահանջում։ Մենք կամաց-կամաց շարժվում ենք առաջ, այնպես չի, որ եթե այսօր մեզ համար ճանապարհ չեն կառուցում կամ մշակույթի տուն չեն կառուցում, ուրեմն թող այգի չկառուցեն, ուրեմն թող հուշարձանը չտեղադրեն, ոչ, այսօր մենք դպրոցում կարող ենք որևէ բարեփոխում կատարել, սկսենք դպրոցից։ Հաշվետվությունը ներկայացնելուց հետո խոսք նաև Լոռու մարզպետին, բայց մինչ Արթուր Նալբանդյանը կարծիք կասեր տեղի ունեցածի վերաբերյալ, համայնքապետը մարզպետին հանձնեց համայնքի նվերը։ Լոռու մարզպետը հաշվետվությունից հետո տպավորված էր, մեծ պարնին օրինակելի է ոչ միայն սեփական եկամուտների հավաքագրման առումով, այլև ըստ պատշաճի ներկայացրեց հաշվետվությունը։ Հենց սրան են ասում մասնակցային կառավարում, ասում է Արթուր Նալբանդյանը։ Մեծ հաշվով հաշվետվությունը կարելի է փակցնել նաև համայնքապետարանի պատին, բայց երբ այն ներկայացվում է ժամանակակից նորմերին համապատասխան, ավելի լավ է ընկալվում հասարակության կողմից։ Մարզպետ Նալբանդյանի աչքից չվրիպեց ոչ մի բան։ Իմ կողմից բոլոր համայնքի ղեկավարներին պարտադիր պահանջ է, որովհետև յուրաքանչյուր համայնքի ղեկավար պարտավոր է համայնքի բնակիչների հետ աշխատել թափանցիկ և տեսանելի, և ինչպես մեր հարգարժան գյուղապետը ներկայացրեց տարեկան հաշվետվությունը, բոլորս էլ հասկացանք, թե ինչ թափանցիկ բոլոր ծախսերը ձեր աչքի առաջ իրականացվում են։ Եվ ես մի բան կարևորեցի այս համայնքում, որ յուրաքանչյուր թափանցիկ աշխատանք գնահատվում է համայնքի բնակիչների կողմից գոնե սեփական եկամուտների հավաքագրման առումով, և եթե համայնքի ղեկավարը ավականու հետ միասին թափանցիկ է աշխատում, համայնքի բնակիչը տեսնելով, թե իր հողի հարկը, կույքահարկը ինչ ուղղության վրա է ծախսվում, բնականաբար ինքը շահագրգռված վճարում է իր բոլոր հարկերը։ Ես պետք է ասեմ, որ պատահական չէ, որ այս մեկ տարվա կամ երկու տարվա ընթացքում մեր ուշադրության կենտրոնից չի հեռանում մեծ պարնի համայնքը, և համայնքի ղեկավարը նշեց, որ շատ շուտով պետական ծրագրերի մեջ մտած է նաև հակակարգտային կայան տեղադրելու ծրագիրը, և մարզին հատկացված է 5 հակակարգտային կայան, որից 2-ը տրամադրել են մեծ պարնի համայնքին։ Աշխատանքային այցի վերջին հատվածում բնակիչները հարցեր ուղղեցին մարզի ղեկավարին, որոնք վերաբերում էին սեփական եկամուտների հավաքագրմանը, աղետի հետևանքով բնակարան կորցրածների բնակապահովմանը, պետության կողմից տրամադրվող սերմացուի և դիզվառելիքի հետ կապված հարցերին։ Սարգիս Գոքորյան, Արմեն Շահբազյան, մարզպետարանի ժամ։
Վանաձորի թիվ 30 հիմնական դպրոցում արդեն երկրորդ ուսումնական տարին է ԱՄՆ միջազգային զարգացման գործակալության ֆինանսական աջակցությամբ Հայաստանի պատանեկան նվաճումներ կազմակերպության կողմից իրականացվում է ձեռներեցությունը և քաղաքացիական կրթությունը երիտասարդների շրջանում ծրագիրը։ Վերջինի շրջանակներում դպրոցի լավագույն ասակերտները ուսումնասիրում են կորպորատիվ սոցիալական պատասխանատվության հիմունքներ առարկան, կազմակերպում սեփական փոքր բիզնեսը, շահույթ ստանում, ձևավորում հասարակական կազմակերպություն, տարբեր դոնորների ներգրավելով փորձում օգտակար լինել իրենց կրթօջախի համար որևէ կարևոր ծրագրի իրականացմանը։ Նախորդ ուսումնական տարում ծրագրի շնորհիվ աշակերտների ջանքերով դպրոցում ստեղծվել է տեղեկատվական դասարան, համալրված անհրաժեշտ գույքով ժամանակակից տեխնոլոգիաներով։ Այս տարի նրանք ծրագրել են վերանորոգել և անհրաժեշտ մարզագույքով համալրել դպրոցի մարզադահլիճը։ Ծրագիրը ներկայացնելու նպատակով փետրվարի 18-ին ծրագրի ղեկավարներն ու աշակերտները հանդիպեցին Լոռու մարզպետի հետ։ Հանդիպմանը ներկա են եղել նաև Լոռու մարզպետանի կրթության, մշակույթի և սպորտի վարչության պետ Մինաս Սահեթյանը, վարչության մասնագետներ։ Նշվել է, որ ծրագիրն իրականացվել է մարզի թվով 27 դպրոցներում, ծրագիրը վճռորոշ դեր է կատարել հետագայում նրանց մասնագիտական ընտրության հարցում։ Մարզի ղեկավարը շնորհակալություն է հայտնել դպրոցի տնօրենության, ուսուցիչներին, դոնոր կառույցներին, նախաձեռնության, կատարված մեծածավալ աշխատանքի համար և ողջունել աշակերտների ակտիվությունը, նախաձեռնողականությունը, հույս հայտնելով, որ նրանց փորձը վարակիչ կլինի նաև մյուս կրթօջախների համար էլ։ Դպրոցի տնօրենն ու աշակերտներն էլ իրենց հերթին շնորհակալություն են հայտնել մարզպետին հյուրընկալության ու աջակցության համար։ Արտակարգ իրավիճակների նախարարության նիստերի դահլիճում անցած շաբաթ տեղի ունեցավ նախարարության կոլեգիայի ինդլայնված նիստ, որի ընթացքում ամփոփվեցին նախարարության 2013 թվականի գործունեության արդյունքները։ Նիստի ներկա են արտակարգ իրավիճակների նախարարության կառուցվածքային ու առանձնացված ստորաբաժանումների ղեկավարներ և ներկայացուցիչներ։ Լավագույն տարածքային ստորաբաժանում ճանաչվեց Փրկարարական ծառայության Լոռու մարզային Փրկարարական վարչությունը։ Այդ ձեռքբերումը կարևորվեց նաև փետրվարի 18-ին Լոռու մարզպետարանում վարչության կողմից հրավիրված օպերատիվ խորհրդակցությանը, որին մասնակցում են նաև Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը և մարզպետի տեղակալ Արսեն Դարփինյանը։ Մարզպետը շնորհավորել է Լոռու մարզային Փրկարարական վարչության աշխատակիցներին լավագույն տարածքային ստորաբաժանում ճանաչվելու կապակցությամբ, այնուհետև մարզի ղեկավարը նշել է, որ սա ոլորտում ներգրաված յուրաքանչյուրի տքնաջան աշխատանքի համախմբվածության նվիրվածության արդյունքն է։ Լավագույն լինելն առավել պարտավորեցնող է, ավելացրել է մարզպետը։ Օգտվելով առիթից Փրկարարական մարզային ծառայության ղեկավարն է շնորհակալություն է հայտնել մարզի ղեկավարին մշտական աջակցության, իսկ ծառայակիցներին անձնվեր աշխատանքի համար։ Շարունակում ենք թողարկումը։ Լոռու մարզպետանի աշխատակազմի ներքին աուդիտի բաժինը ձևավորվել է 2012 թվականին։ Բաժինն ունի 5 աշխատակից։ Այս շաբաթ աուդիտի բաժնի պետ Լևոն Բերոյանը, բաժնի գլխավոր մասնագետներ Վահե Պապինյանն ու Վարդան Սահեթյանը Թումանյանի տարածաշրջանի հանրակրթական դպրոցների տնօրեններին և հաշվապահների ներկայացրին բաժնի կողմից մարզային ենթակայության կրթական հաստատություններում իրականացված ստուգումների ուսումնասիրությունը։ Քանի որ հայտնաբերվող թերությունները հիմնականում կրկնողական են, հանդիպումը հնարավորություն կտա այն տնօրեններին ու հաշվապահներին, որտեղ դեռևս չեն իրականացվել ստուգումներ, շտկել սխալները, վերացնել թերությունները, մեր թղթակցին ասել է բաժնի պետը։ Ահա թե ինչպիսի խախտումներ են հայտնաբերվել դպրոցներում կատարված ներքին աուդիտի արդյունքում։ Տնօրենների կողմից տրված հրամաններում բացակայում են իրավական հիմքերը կամ Հայաստանի Հանրապետության օրենքներին և կառավարության որոշումների համապատասխան հոդվածներին հղումները։ Հրամանագրքերում առկա են ոչ գրակետ ձևակերպումներ, ինչպես նաև նախապես կամ ուշացումով գրված հրամաններ։ Երբեմն կամայականորեն են կատարվել հաստիկների դրույքաչափերի ավելացումը կամ նվազեցումը։ Քիչ չէ նաև այն դեպքերը, երբ դպրոցներում ոչ պատշաճ ձևով իրականացվում դասաժամերի հաշվառումները, դրա հետևանքով կատարվում է նաև մակավարժի ոչ ճիշտ վարձատրություն։ Խախտվել են նաև Հայաստանի Հանրապետության աշխատանքային օրենսգրքի հոդվածներ, աշխատողների տարաբնույթ վճարումների կարգը և չափը կապված վարձատրության արձակուրդի, ինչպես նաև տոնական և հիշատակի օրերի հաշվարկման հետ։ Տնօրենների և հաշվապահների հետ հանդիպման ընթացքում Լևոն Բերոյանը նշեց, որ խախտումներ են հայտնաբերվում նաև ծախսային և հաշվապահական հաշիվների ժամանակավոր անաշխատունակության նպաստների հաշվառման գործում։ Հայտնաբերված այս և մյուս բոլոր խախտումները քննարկում է Լոռու մարզպետի գլխավորությամբ ստեղծված կոմիտեում։ Տրվում են կոնկրետ հանձնարարականներ, թերությունները, խախտումները շտկելու, հետագայում բացառելու ուղղությամբ։ Աուդիտի ընթացքում այնպիսի հարցեր էր առաջանում, որ պետք է, ասենք, կրկնողական են, ասենք, խախտումներ են հայտնաբերված, որոնք ամբողջ տարածաշրջանն է վերաբերում կամ ամբողջ, ասենք, մարզի հանրակրթության վերաբերում, դրանց
վերաբերյալ մեր կրկնողական այդ խախտումների վերաբերյալ իրազեկում ենք իրանց, որպեսզի այն աուդիտի չենթարկված ասենք դպրոցները այլևս չկրկնեն այն նախորդը։ Աուդիտի բաժնի մասնագետների կողմից խախտումներ են արձանագրվել նաև գույքի դուրսգրման տարբեր միջոցների անհարքի վատման հետ կապված։ Բազմաթիվ են դեպքերը, երբ խախտվել են գնումների մասին Հայաստանի Հանրապետության օրենքը, եղել են դեպքեր, երբ քաղաքացին բացակայում է հանրապետությունից, սակայն շարունակում է վարձատրվել։ Կան դեպքեր, որ մարդը լինում է հիվանդ, ասենք եւ այլն, ասենք կամ մարդը լինում է հղիության եւ ծննդաբերության արձակուրդում, եւ ասենք արձակուրդից ուրեմն վերադառնալը բանը, նա հիմնական աշխատող, քանի որ արձակուրդում է գտնվում, նրա փոխարեն ընդունվում է մեկ ուրիշը, որը նույնպես գնում է հղիության եւ ծննդաբերության արձակուրդ, ուրեմն դպրոցներ կա, որոնք մտածում են, եթե հիվանդ է, եթե կամ հղիության ծննդաբերության արձակուրդում է, նա իրանք չունի նրան ասենք ազատելու, օրենքը թույլ է տալիս, քանի որ այնտեղ պայմանագիր կա, հիմնական աշխատողը անժամկետ պայմանագիր է, իսկ նրանը ժամանակավոր աշխատանքային պայմանագիր է։ Բաժնի կողմից վերջին 3 տարիների ընթացքում իրականացված ուսումնասիրությունը տնօրեններին ու հաշվապահներին ներկայացնելուց հետո աուդիտի բաժնի պետն ու մասնագետները պատասխանեցին նաև ներկաներին հուզող հարցերին։ Մեր աշխատողը ուզում էր Վրաստան գնալ, Թիֆլիս գնալ, եւ մենք գիտենք, որ նա իրավունքի բացակայելու։ Այդ մարդը գալու էր մինչեւ ժամը 3-ից կես աշխատել ու գնալ գար հաջորդ դասին հասնել։ Սխալ կարծիք է տարածված։ Ընդ որում, եթե մարդը գալիս է եւ ձեզ ասում է, որ իր հարազատի մահնա կամ ինչ-որ մի վատ պատճառով կամ թեկուս հարսանիք է գնում, եթե դուք ընդունում եք, որ դա հարգելի պատճառ է եւ իրեն թույլատրում եք գնա, դրա համար ոչ ոք ձեզ չի նեղացնում, բայց դուք պարտավոր եք, եթե մի օրը գերազանցում են աշխատավարձ պահել, աշխատանքային օրենսգրքով չկա, դա ցավալի է երևի, բայց իրականում այդպես է օրենքը, որ նույնիսկ հարազատի մահվան դեպքում նրանից աշխատավարձ պետք է պահել, բայց դուք այդ բացակայությունը հարգելի եք ընդունում։ Աղթալայի թիվ 1 դպրոցում ստուգումները իրականացվել են 2002 թվականին։ Լեռնիկ Ջիջիլյանը նշում է, որ կան նաև օրենսդրական բաց թողումներ, եւ որոնք անհրաժեշտ է շտկել։ Նույն հիմնարկում աշխատող համատեղության կարգի հետ կապված, այսինքն վարչական աշխատողը, որը օրենքով թույլատրվում է նաև 8 ժամ դասապրոցեսում աշխատելը, այդտեղ անհամատեղելիություն կա կրթության մասին օրենքի, այսինքն հանրակրթության մասին օրենքի եւ աշխատանքային օրենսգրքի հետ կապված։ Եվ ընդհանրապես աշխատանքային օրենսգրքում համատեղության մասին կարգը շատ հեղեղուկ է ներկայացվում։ Եթե ժամերի առումով երևում է, որ այլ հիմնարկում աշխատողը նույն ժամին չի կարող լինել երկուտեղ, սա հստակ է, ապա վարչատրության առումով մի քիչ հեղեղուկ է ներկայացված այդ առումով, թե չէ ընդհանուր առմամբ նույն հիմնարկի համատեղության հարցը ես դա իմ կարծիքն է, օրենքը պետք է փոխվի։ Եթե նախկինում ավելի խոշորամասշտաբ խախտումներ էին հայտնաբերվում, ապա հիմա դրանք ավելի փոքր են, իսկ փոքր խախտումները երբեմն լինում են պակաս իրազեկվածության պատճառով, պարզաբանում է բաժնի գլխավոր մասնագետը։ Եթե տարի ու կես առաջ մենք հավաքված լինեինք, կարող են նման նրբությունների մասին չխոսեինք, որովհետև կոշտ սխալներ կար, առաջնայեր դրանց մասին պետք է խոսեինք։ Ուրեմն մեր համատեղ աշխատանքի եւ մեր բոլորիս համատեղ աշխատանքի արդյունքը նաև նա է, որ այսօր այդ խոշորները ինչ որ ձևով շրջանցել ենք եւ անցել ենք մարունքների։ Եկող տարի ավելի կարևոր հարցերի մասին կարող ենք դիսպուտի մեջ մտնել։ Բաժնում գոյություն ունի ստուգումների ժամանակացույց։ Նախորդ տարի 85 կազմակերպություն է ենթարկվել աուդիտի, 53 հանրակրթական դպրոցներ, 31 առողջապահական հիմնարկներ եւ Լոռու մարզպետարանի աշխատակազմի ֆինանսական եւ սոցիալ-տնտեսական բաժինը։ 2014 թվականի ընթացքում աուդիտի կենթարկվեն մարզի ընդհանուր առմամբ 85 կազմակերպություն։ 49 դպրոց, 31 ուրեմն առողջապահական ընկերություններ, Լոռու մարզպետարանի 2 բաժին։ Մերիկոլոյան, Գևոր Քոչինյան, մարզպետարանի ժամ։ Համայնքներում առկա խնդիրներին առավել սերտորեն առնչվելու, դրանց արդյունավետ լուծման նոր ուղիներ փնտրելու, ոստիկանություն, պետական կառավարման հիմնարկ, համայնք փոխհամագործակցությունն առավել ակտիվացնելու եւ ամրապնդելու նպատակով 2014 թվականի ընթացքում ոստիկանության Լոռու մարզային վարչությունը պարբերաբար հանդիպումներ կկազմակերպի մարզի համայնքներում։
Փոխհամագործակցությունը գործառույթներն առավել հստակեցնելու նպատակով փետրվարի 20-ին Լոռու մարզպետանի աշխատակազմի և ոստիկանության Լոռու մարզային վարչության ներկայացուցիչների մասնակցությամբ հանդիպում է կազմակերպվել մարզպետարանի դահլիճում։ Մարզպետանի աշխատակազմի ղեկավար Աշոտ Մանուկյանը կարևորել է նմանատիպ հանդիպումների կազմակերպումը մարզի համայնքներում առկամիշ կարևորագույն խնդիրների լուծման նպատակով։ Նա նշել է, որ իդեմս ընտանիքի կանանց և երեխաների իրավունքների պաշտպանության բաժնի Լոռու մարզպետանի համագործակցությունը ոստիկանության հետ ամուր հիմքերի վրա է դրված, որն այսուհետ առավել կսերտանա։ Ոստիկանության Լոռու մարզային վարչության պետի տեղակալ ոստիկանության փոխգնդապետ Արա Կարապետյանը հանգամանորեն անդրադարձել է համայնքային ոստիկանության ինստիտուտի կայացման, հասարակության հետ նրա սերտ համագործակցության կարևորությանը, ոստիկանական համակարգի արմատական բարեփոխումներին ներկափուլում։ Հանդիպման ընթացքում տեղեկացվել է, որ 2012 թվականի նոյեմբերի 1-ից համայնքային ոստիկաններ են գործում մարզի համայնքներում։ Հանդիպումն ավարտվել է հարցուպատասխաններով, նաև առաջարկություններ են եղել։ Լոռու մարզում շուտով կստեղծվի մարզպետին առընթեր երիտասարդական խորհուրդ։ Այս մասին նախորդ աշխատանքային խորհրդակցության ընթացքում տեղեկացրել էր մարզպետ Արթուր Նալբանդյանը։ Խորհրդակցությունից օրեր անց արդեն ավելի շատ մանրամասներ են հայտնի ստեղծվելի երիտասարդական խորհրդի գործառույթների մասին։ Սարգիս Գոքորյանն է ուսումնասիրել թեման։ Երիտասարդական խորհուրդներ ստեղծելը նախաձեռնել է կառավարությունը, խորհուրդներ կստեղծվեն բոլոր մարզերում։ Մեր մարզի երիտասարդական խորհրդի կազմը հայտնի կդառնա ապրիլի 1-ին, սակայն հայտնի էր, այն կազմված կլինի մարզի բոլոր քաղաքների ներկայացուցիչներից 2 և 3500 բնակիչ ունեցող գյուղերից ևս 2 երիտասարդով, որոնց տարիքը չպետք է գերազանցի 30-ը։ Այսպիսով երիտասարդական խորհրդում իրենց ներկայացուցիչը կունենան 8 քաղաքի և 5 գյուղական համայնքի երիտասարդներ։ 26 երիտասարդներից 13-ը պետք է լինեն պետական կառույցների ներկայացուցիչներ, հաջորդ 13-ը պետք է ծավալեն հասարակական գործունեություն, որպեսզի կարողանան ընդգրկվել խորհրդում։ Խորհուրդը ի պաշտոն է գլխավորի մարզպետ Արթուր Նալբանդյանը։ Լոռու մարզպետը բազմից էս իր ուրեմն հայտարարություններում եւ ելույթներում բազմից կարևորել է երիտասարդության ներուժը, այն գաղափարներն ու մտքերն ու մտահոգությունները, որոնք առկա են այսօր երիտասարդության ոլորտում, միշտ լսելի է եղել եւ միշտ հաշվի առնվել մեր ամենօրյա գործունեության ընթացքում, եւ կանոնակարգված երիտասարդական խորհուրդը մեզ շատ ուրախացնում է եւ համոզված ենք, որ դա մեր հետագա արդյունավետ աշխատանքին նպաստը բերելու։ Այն հարցին, թե ինչ գործառույթներ է իրականացնելու Լոռու երիտասարդական խորհուրդը, փոխմարզպետ Տիգրան Բադոյանը պատասխանեց, որ խորհրդի առջև դրված գլխավոր նպատակը լինելու է երիտասարդների խնդիրների վերհանումը մարզի բոլոր համայնքներում, ուշադրության կենտրոնում են լինելու բոլոր հարցերը, վստահեցնում է Բադոյանը։ Մենք ապահովելու ենք ազգային փոքրամասնությունների ներգրավվածությունը, երիտասարդության շերտավորված, այսինքն ՀԿ սեկտոր, ուսանողական սեկտոր, երիտասարդներ, որոնք զբաղվում են այս կամ այն ոլորտով, մենք դա խորհրդի ձևավորումից հետո անմիջապես ուրեմն այդ աշխատանքը կիրականացնենք։ Ֆինանսական, կազմակերպչական, այլ խնդիրներ, որոնք առկա են լինելու խորհրդի ներկայացվելու խորհրդի կողմից, ստանալու են պաշտոնական փաստաթղթի տեսք։ Ներկայումս իրականացվում են իրազեկման աշխատանքներ, խորհրդում ընդգրկվելու համար գլխավոր պահանջը բանիմացությունն է։ Նա, ով կլինի խորհրդի անդամ, պետք է կարողանա բարձրաձայնել այս կամ այն համայնքի կամ ողջ տարածաշրջանի երիտասարդների խնդիրների մասին։ Երիտասարդական խորհրդի ստեղծումից հետո պարբերաբար տեղի կունենան խորհրդակցություններ, որոնց կմասնակցի նաև մարզի ղեկավարը։ Այն համայնքները, որոնք խորհրդի կազմում ներկայացուցիչ չեն ունենա, անհանգստանալու պատճառ չունեն, ավելացնում է Տիգրան Բադոյանը։ Խորհրդի անդամ երիտասարդները կապ չունի, որ համայնքն են ներկայացնում, պետք է այնպես անեն, որ իրազեկ լինեն բոլոր կարևոր հարցերին, որոնք կանհանգստացնեն երիտասարդներին, ոչ մի խնդիր անտեսված չի մնա։ Սարգիս Գոքորյան, Արմեն Շահբազյան, մարզպետարանի ժամ։ Լոռու մարզպետանի աշխատակազմի զարգացման ծրագրերի և վերլուծության բաժինը սկսել է գյուղական համայնքներում բնակիչների, տեղական տնտեսությունների, ֆերմերների, փոքր ու միջին ձեռներեցների հայտագրում։ Ընթացիկ տարվա գարնանը կկազմակերպի Ֆրանսիայի ագրոտուրիզմի սկզբունքների ուսուցում և համագործակցություն Լոռի պակահամաձայնագրի շրջանակներում։ Ցանկացողներին առաջարկվում է իրենց հնարավոր մասնակցությունը հայտագրելու համար դիմել համապատասխան համայնքապետարան կամ մարզպետանի աշխատակազմի զարգացման ծրագրերի և վերլուծության բաժին։ Ցանկացողները կարող են դիմել նաև էկրանին երևացող հեռախոսահամարներով ու էլեկտրոնային հասցեով։ Եթերում մարզպետանի ժամն է և հաղորդման այս հատվածում համայնքային լուրեր։ Սպիտակի տարածաշրջանում կամ բազում սոցիալական ու կենցաղային տարբեր խնդիրներ։ Աղետից տուժած բնակավայրերի բնակիչների մեծ մասի խնդիրները, սակայն, կապված են բնակարանային պայմանների հետ։ Անավարտ մնացած կամ նաև չսկսված բնակարանաշինության թեման այստեղ դեռևս արդիական է։
Սարամեջ համայնքը բաժանված է երկու մասի։ 1988-ի երկրաշարժից հետո նոր գյուղը կառուցվել է դեպի հյուսիսարևելք։ Գյուղն ամբողջությամբ տեղափոխելու նպատակ կար, սակայն բնակիչների մի մասը չի ցանկացել տեղափոխվել։ Պատճառները մի քանիսն են, նրանցից մեկը նոր գյուղի տարածքում ջրի սակավությունն է։ Պայմանները այս հին գյուղում ավելի բնակլիմայական պայմանները ավելի հարմար է։ Նո հողը, ջուրը, այնտեղ ասենք ջրի կողմից ընդհանրապես ջուր չկա, թե ոռոգման, թե խմելու։ Նոր գյուղի տարածքում հաջուր չկա, ասենք ակունքներից են լողջուր չկելի, ճիշտ է, հիմա մենք ապահովվել ենք, ասենք քարշել ենք, բայց ոչ ամբողջությամբ։ Նոր գյուղի տարածքում ինչպես ջրի խնդիր կա, այնպես էլ անավարտ մնացած բնակարանաշինության, որը թերևս գյուղացիներին ավելի շատ է անհանգստացնում։ Գյուղն ունի 400 տնտեսություն, քիչ չեն առանց սեփական տանիքի բնակիչները։ Բնակարանաշինության 2008 թվականին մեկնարկած ծրագրով գյուղում 63 բնակարան է կառուցվել, անավարտ է մնացել 5 առանձնատան շինարարություն, կառուցվել են միայն շենքի պատերը, 14 ընտանիքները սպասում են կառուցված առանձնատան հարդարման աշխատանքների ավարտին, շուրջ 45 ընտանիք էլ դեռևս վագոն տնակում են բնակվում։ Երիտասարդ ընտանիքներին ժամանակ բաժանվել են, տունը ասենք հայրականն է ստացել, բայց հիմա արդեն երիտասարդ չեն, մարդիկ մոտ 50-52 տարեկան մարդիկ են, ունեն 4 երեխա, 3-5, ու այսօր վագոնի մեջ են ապրում։ Ինձ որ ասենք շատ բան դեպ, ասենք հիմա ես ունեմ ազատ մարդիկ, Ղարաբաղում կրված մարդը, ուրեմն ունի 6 երեխա, բայց ապրում է մի հատ 9 մետրանոց վագոնի մեջ։ Ջոն Էրի Գասպարյանը բնակվում է Եղբոր Կացարանում, որը ևս տնակ է։ Ընտանիքը կազմված է 5 անձից։ Պետական բնակարանաշինության ծրագրով իր առանձնատան շինարարությունը սկսվել է 2012 թվականի ամռանը և անավարտ մնացել։ Հրես պատերը կայնած է, հրես կիսակառույցի վարիանտով կայնած է, ռեգեները լցած է, ոչ դա չէ կայնած, ոչ կա թե սարկեն, թե սարկեն դա ասված գիտի։ Ինչ կան դել ասված գիտի։ Բայց սարկը թե մնա։ Տղայի պարտադիր զինվորական ծառայությունից ազատվելուց ամիսներ են մնացել։ Վերադառնալուց հետո նույն կացարանը հինգով բնակվելն ավելի դժվար է լինելու, իսկ անավարտ մնացած շինությունը տուժելու է որակապես, անհանգստանում է Ջոն Էրի Գասպարյանը։ Համես արգենը լցել են, համի հետ դարավին բաներ բերեն տանել, մի տարի արդեն ցանտագին է, դրան ինչ պետք է լինի, այդ տունը ինչ պետք է լինի, ես չեմ հասկանում։ Այսինքն որակն էլ կտուժի։ Բավոն, դա արդեն օր-օրովին որակը կանեմ արդեն։ 2013 թվականին բնակարանաշինության ծրագիրը չի շարունակվել նաև Լեռնանց համայնքում։ Աղետի հետևանքով անօթևան մնացած ընտանիքների բնակապահովման ցավոտ խնդիրը անհանգստացնում է նաև այս գյուղի բնակիչներին։ Այստեղ 60 ընտանիք ընդգրկվել է բնակարանաշինության ծրագրում, 8 ընտանիք ընդհանրապես դուրս են մնացել ծրագրից անհրաժեշտ փաստաթղթերի բացակայության պատճառով, նրանց մի մասը դիմել են դատարան։ Բնակարանաշինության վերջին ծրագրով շուրջ 20 բնակարան է հանձնվել շահագործման, 10 բնակարանների շինարարություն մնացել է անավարտ։ Լոռու մարզպետը վստահ է, որ այս տարվա գարնանը վերսկսվելու է բնակարանաշինության ընդհատված ծրագիրը։ Մարզում այս պահին 505 չկառուցված բնակարաններ ունենք, գոնե 50-60%-ը մինչև տարեվերջ ավարտին կհասցնեն։ Մերի Կոլոլյան, Գևորգ Քոչինյան, մարզպետարանի ժամ։ Մարզի գրեթե բոլոր գյուղերում երիտասարդների խնդիրները նույնն են. Չկան հետաքրքրություններ, դպրոցից դուրս առօրյան ձանձրալի է, գյուղն անհրաապույր։ Երիտասարդներին գյուղում պահելու, նրանց հարենասիրական ոգին բարձր պահելու աշխատանքներ կատարվում են հիմնականում դպրոցներում, սակայն երբեմն նման դասերն էլ բավական չեն լինում, և ցավոք սրտի շատ գյուղերի բարձր դասարանի աշակերտներ նույնիսկ բարձրագույն կրթություն ստանալու ցանկություն չեն ունենում, քանի որ իրենց հեռանկարը գյուղում չեն տեսնում և մտածում են արտաքին աշխատանքի մեկնելու մասին։ Արևածագ գյուղի 12-րդ դասարանի աշակերտ Վազգեն Ղալայանն արդեն կողմնորոշվել է մասնագիտության ընտրության հարցում։ Երևանում ուսումնավարտելուց հետո գյուղ վերադառնալու մտադրություն չունի, պատճառներից մեկն էլ գյուղում հետաքրքրությունների պակասն է։ Հիմնական գյուղում ժաման չկա ամեն իրանց համար համակարգչով, ինտերնետում, թենց ինչ որ թեստեղ չկա, որ ընկերներով հավաքվենք ժամանցի կազմակերպման համար, ինչ որ խնդիրներ կան։ Վազգենը նաև դպրոցի աշակերտական խորհրդի նախագահն է և իր պարտքն է համարում գոնե իր հասակակիցների առօրյան թեկուզ գյուղում փոքրինչ հետաքրքիր դարձնելը։ Դեռևս ուսումնական տարվա սկզբում մշակում են միջոցառումների ցանկ, որոնք թեև կազմակերպվում են դպրոցի ու աշակերտների ուժերով, սակայն դահլիճ չլինելու պատճառով անցկացվում են գյուղի ակումբում։ Իսկ Սպիտակի տարածաշրջանի Սարամեջ գյուղում թեև վերջերս է կառուցվել համայնքային կենտրոն, սակայն երիտասարդների կողմից նախաձեռնության պակաս կա։ Բացը փորձում են լրացնել գյուղի միջնակարգ դպրոցում։ Ռազմահայրենասիրական միջոցառումներ կազմակերպվում են, սակայն տնօրենը նշում է, որ հայրենասիրությունն այստեղ երեխաների արյան մեջ է, տեղացիների արմատները մուշից են։ Մենք ինչ միջոցառում էլ կազմակերպենք, հիմնականում ավարտում են մշո երգով, պարով, արդեն երևում է, որ հայրենասիրական շունչը կա։
Դե այդ արտագնա, այդ որ կամ գաղթվում են, պայմաններից ելնելով գնում են, չի նշանակում, թե հայրենիքը չեն սիրում։ Իրոք, մեր երեխաները սիրում են, իրենց հայրենիքը լավ է սիրում են, բայց ստիպված շատ ընտանիքներ լքում են։ Տնորենի կարծիքով, թեև երիտասարդների գյուղից հեռանալու հիմնական պատճառը սոցիալական է, սակայն պակաս կարևոր հանգամանք չէ նաև երիտասարդների զբաղվածությունը։ Դպրոցը չունի նույնիսկ մարզադահլից, որտեղ հնարավոր կլիներ գոնե սպորտով զբաղվել։ Հատկապես ձմռանը գյուղի երիտասարդները հավաքվում են գյուղամիջում ու ամբողջ օրն անցկացնում այստեղ։ 25-ից 30 տարեկան տասնյակ երիտասարդներ սպասում են ձմռան ավարտին կրկին գյուղից հեռանալու համար։ Նույնիսկ դպրոցականների նպատակները կապված են միայն դրսի հետ, ցավով նշում է տնորենը։ Բարձր դասարանցիներին երբեմն որ ասում ես՝ տղա ջան, ինչու չես պատրաստվում, ինչի չես սովորում, ասում ա՝ խոպան եմ գնալու, ինչի սովորեմ։ Իսկ ցածր դասարներում բարձր առաջադիմությունը ավելի բարձր է, ավելի լավ են սովորում, ավելի պատրաստակամ են։ Բարձր առաջադիմությամբ այստեղ աչքի են ընկնում հիմնականում աղջիկները։ Շուշան Խաչատրյանը մտադիր է ուժերը փորձել Դիլիջանի միջազգային դպրոց ընդունվելու համար։ Չընդունվելու դեպքում որոշել է դիմել Երևանի պետական համալսարան։ Ասում է՝ գյուղ կվերադառնա միայն այն դեպքում, երբ իր համար այստեղ աշխատանք կգտնվի։ Դե կախված է աշխատանքից, թե որտեղ աշխատանք կունենամ, եթե այստեղ ունենամ, կվերադառնամ։ Դե ինձ համար կարևոր չի, թե որտեղ աշխատանքը, կարևոր աշխատանք ունենամ ու կարևոր չի, որտեղ եմ ունենում։ Սարամեջի Քարաշեն դպրոցը կառուցվել է 2000 թվականին եւ այդ ուսումնական տարում ունեցել 400 աշակերտ։ 14 տարվա ընթացքում աշակերտների թիվը կիսով չափ նվազել է։ Մերի Կոլոլյան, Գևորգ Քոչինյան, Մարզպետարանի ժամ։ Անցնող շաբաթ ամենայն հայոց բանաստեղ Ցովանես Թումանյանի ծննդյան 145-ամյակի նվիրված բազում միջոցառումներ տեղի ունեցան մարզի տարբեր բնակավայրերում։ Միջոցառում տեղի ունեցավ նաև մեծ լորեցու հայրենի դսեղ գյուղում։ Գյուղապետն ու դպրոցի տնորենը նախ ծաղիկներ դրեցին բանաստեղծի գյուղի հրապարակում գտնվող արձանին, ապա շարժվեցին դեպի տուն թանգարան, որի բակում էլ տեղի ունեցավ ցերեկույթ։ Միջոցառմանը մասնակցելու համար հյուրեր էին ժամանել նաև տարբեր համայնքներից։ Եղիշե Չարենցի անվան գրականության ու արվեստի թանգարանի տնորենը, որի ենթակայությամբ է գործում դսեղի տուն թանգարանը, դսեղի դպրոցին և թանգարանին նվիրվեց 100 անուն նոր տպագրվող գրքեր։ Թանգարանը և դպրոցը մեծ քանակով գրքեր ստացան նաև ոստիկանության Թումանյանի բաժանմունքի կողմից։ Միջոցառմանը ներկայացակերտները կատարեցին ամենայն հայոց բանաստեղծի ստեղծագործությունները։ Անցնող շաբաթ մեծ լորեցու ծննդյան 145-ամյակի նվիրված տոնական երեկոյ անցկացվել նաև մայրաքաղաք Երևանում։ Գաբրիել Սունդուկյանի անվան ազգային ակադեմիական թատրոնում տեղի ունեցած հանդիսույթին մասնակցել է նաև լոռու մարզպետը։ Ռեթյա Պապինյանն է ներկայացնում։ Հովհաննես Թումանյանի ծննդյան 145 և Գուսան Սարգիս Զաքարյանի ծննդյան 90-ամյակների նվիրված հանդիսավոր երեկոն կազմակերպել էին Լոռու մարզպետարանը, Հայ առաքելական եկեղեցու Գուգարաստեմը և Լոռվաձոր հայրենակցական միությունը։ Երեկոյին ներկային նաև Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը, մարզպետարանի ներկայացուցիչներ, մտավորականներ, հյուրեր։ Երեկոն բացեց Լոռվաձոր հայրենակցական միության նախագահ Սերգո Երիցյանը։ Կազմակերպիչները և Լոռու մարզպետարանը և Գուգարաստեմը և Ձոր հայնակցական միությունը, Վանաձորի քաղաքապետարանը, այստեղ կարելի այս թվարկումներ ավելացրել, ամեն ինչ արել են, որ մենք այսօր մեծ բանաստեղծի ծննդյան օրը կարողանանք հաշվետու լինել նրանց հիշատակի առջև և նաև հաշվետու լինել ձեզ հարգելի հայնակիցներ։ Այնուհետև Սերգո Երիցյանը տեղեկացրեց, որ Թումանյանի Հոբելյանին ընդառաջ հայտարարվել է ամենայն հայոց բանաստեղծին նվիրված և դեռևս չտպագրված գրքի մրցույթ։ Ու թեպետ առաջին անգամ լինելու պատճառով մասնակիցները սակավ են եղել, այնուամենայնիվ շնորհվեց խոստացված մրցանակը, որին արժանացավ բանաստեղծ մանկագիր Սուրեն Մուրադյանը։ Ամեն մի ժողովուրդ ստեղծում է իր հանճարներին, աշխարհը բերում հանճարներին, ինչքան ապրի հայ ժողովուրդը, այնքան ապրելու է Հովհաննես Թումանյանը։ Ինչքան ապրի Հովհաննես Թումանյանը, այնքան ապրելու է այս ժողովուրդը։ Գիրքն անվճար կհրատարակի Edit Print հրատարակչությունը։ Այնուհետև Լոռվաձոր հայրենակցական միության ղեկավարը անդրադարձավ նաև Գուսան Սարգիս Զաքարյանի մշակութային ժառանգությանը, նշելով, որ միության ջանքերով հայտնաբերվել և վերականգնվել են Գուսանի նախկինում քիչ հայտնի ստեղծագործությունները, որոնք տեղ են գտել ամեն մի գիշեր ունի լուսաբաց և երկարան ժողովածուներում։ Այսօր ոչ միայն լոռացիների տոնն է, այլև համայն հայության, որովհետև այսօր մեր հարգանքի տուրքն ենք մատուցում մեծ Թումանյանի և Գուսան Զաքարյանի հիշատակին։ Առավել հպարտ ենք մենք լոռացիներս, որ ծնվել և ապրում ենք այն աշխարհում, որը նման մեծեր է ծնել։ Լոռացիները գիտեն մեծարել ազգի արժանավոր զավակներին։ Լրագրողների հետ հանդիպմանն ասաց մարզպետ Արթուր Նալբանդյանը։
Երեկոյի ընթացքում ելույթներ ունեցան Օպերա և Բալետի ազգային ակադեմիական թատրոնի մենեջերի Գայանե Սեյրանյանը, Սունդուկյանի անվան ազգային ակադեմիական թատրոնի դերասանուհի Գրետա Միջրումյանը, որի կատարած անուշը մուգական ազդեցություն տողեց դահլիճի վրա և որի ավարտին կրկնակի բեմ հրավիրվեց գեղարվեստական խոսքի կախարդուհին։ Ու մինչդեռ մոսին ընկերախաղի կատակի տալով փողել էր իրեն, ուշ առավ սարոնում ծնկեց կատաղի, գետնեց ընկերոջ ուչոտեց վրա։ Երեկոյին իրենց շուկն ու հմայքն էր բերել Վանաձորի երկիպարի հորովել համույթը Արմեն Ներսիսյանի ղեկավարությամբ։ Դահլիճում ներկա գտնվողների շատերի համար ուղղակի հայտնություն էին լոռացի երաժիշտները, իսկ պարախմբի ելույթը և հատկապես աղբյուրի մոտ բարի կատարումը ուղղակի հիացմունք պատճառեց։ Գունագեղ ու պայծառ զգեստների, գեղեցիկ կեցվածքի ու զվարթ կերպարի համար դահլիճը նրանց արևներ անվանեց։ Երեկոյին վարում էր Ջիվան Սարգսյանը։ Ռաչապապին Սամիլ Գալստյան, Մարսպետրանի ժամ։ Այսքանն ենք նախատեսել Լոռու Մարսպետանի տեղեկատվության հասարակականության հետ կապերի բաժնի Մարսպետանի ժամ հաղորդաշարի այս թողարկման համար։ Ցտեսություն և ամենայն բարի ձեզ։